Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Այսօրվա մեր հանդիպման առիթը հետևյալն է. մենք հրավիրել ենք Հայաստանում ամենաշատ աշխատատեղեր ստեղծած եւ ունեցող ընկերությունների ներկայացուցիչներին, ոմանք սեփականատերեր եւ կառավարիչներ, տնօրեններ։ Եվ ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ գործառույթի համար, որը դուք իրականացնում եք, նաև այն պատճառով, որ ընկերությունները հիմնականում, ես կարող եմ 2018 թվականից մինչև օրս ասել, արձագանքող են եղել եւ շարունակում են արձագանքող լինել կառավարության քաղաքականություններին, որտեւ հիմա մեր հիմնական ասելիքներից եւ ճիշտն ասած ընդգծումներից մեկն այն է, որ 2018 թվականից ի վեր Հայաստանում 288 հազար աշխատատեղ է ստեղծվել, բայց ակնհայտ է, որ այդ աշխատատեղերը մենք չենք ստեղծել, այդ աշխատատեղերը դուք եք ստեղծել։ Իհարկե կառավարության քաղաքականությունները նպաստել են դրան եւ միջավայր ենք նաև մենք որոշակի ստեղծել։ Իհարկե ի սկզբանե մենք շատ կենտրոնացած էինք այն հարցի վրա, թե ինչքան աշխատատեղ ստվերից պարզապես դուրս ա եկել, ինչքան է զրոյից ստեղծվել, բայց հետո հասկացանք, որ այդ խոսակցությունը շատ խճճող է եւ այն աշխատատեղերը, որոնք կան, տեսանելի են պետության համար, իրանք կան, այն աշխատատեղերը, որոնք չկան, իրանք ուղղակի չկան։ Դա ուրիշ կատեգորիայի երևույթ է եւ շատ կարեւոր է, որ մենք այս դինամիկան շարունակենք։ Նաև մենք մեր նախընտրական ծրագրում ներառել ենք տարեկան առնվազն 25 հազար աշխատատեղ ստեղծելու հարցը, որը շատ կարևոր է։ Ընդհանրապես աշխատանքի շուկայում այն պրոցեսները, որոնք հիմա տեղի են ունենում եւ սպասվում են, պետք է հատուկ ուշադրության առարկա լինի։ Ինչու՞։ Այդ թվում այն պատճառով, որ արհեստական բանականության ներդրումը եւ ավելի ու ավելի մեծ ներառումը տնտեսության մեջ ինքը ռիսկեր է առաջացնում, այդ թվում աշխատատեղերի մասով։ Հիմա իհարկե ես համոզված եմ, որ ընկերությունների մի մասը արդեն կիրառում են այդ գործիքը, մյուսները անխուսափելիորեն կիրառելու են այդ գործիքը, ինքը որոշակիորեն ռիսկեր է բերում աշխատատեղերի տրանսֆորմացիայի եւ դերաբաշխման առումով։ Ընդհանրապես կանխատեսում կա, որ որոշ մասնագիտություններ գնալով կամ վերանալու են, կամ ավելի քիչ դերակատարում են ունենալու, սկսած արդյունաբերությունից, շարունակած առողջապահությունով, կրթությունով նույնիսկ, եւ այստեղ շատ մեծ վերլուծական եւ գործնական աշխատանք է պետք, որպեսզի մենք հանկարծ խնդիրների առաջ չկանգնենք երկարաժամկետում, որովհետեւ պետք է արձանագրել, որ արհեստական բանականությունը դեռ ինքը ծանոթ երևույթ չի եւ իր հետևանքներն էլ ճիշտ է անդադ վերլուծվում են, բայց շատ ճշգրիտ ալգորիթմեր չկան, որոնք ցույց կտան, թե ինչ տեղի կունենա դրա արդյունքում, բայց նաև ես միշտ այս ժամանակաշրջանի մասին մտածելիս մտածում եմ առաջին արդյունաբերական հեղափոխության մասին, որ երբ որ հոսքագծերը ստեղծվեցին, մանուֆակտուրաները ստեղծվեցին, արհեստավորները հարձակվում էին մանուֆակտուրաների վրա, հրդեհում էին մի հարցադրման ներքո, բա եթե այսպիսին ա լինելու աշխատանքը, բա մենք ինչով ենք զբաղվելու եւ ինչով ենք ապրելու։ Իհարկե այդ հարցը այդ պահին ուներ իր հստակ հիմնավորումը, բայց հետո այլ բան տեղի ունեցավ։ Մարդկային հսկայական ներուժ իրոք ազատվեց եւ մարդկային հսկայական ներուժը, որ նախկինում մտածելու ժամանակ չուներ, սկսեց մտածել եւ արդյունքում տեղի ունեցան այն տեխնոլոգիական ճեղքումները, որոնք մենք այսօր, ես պատկերավոր ասած, ասում եմ, մարդը արհեստանոցից կտրվեց եւ սկսեց մտածել եւ ստեղծեց տիեզերանավ եւ թռավ տիեզերք։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ արհեստական բանականությունը նույնպես այդ էֆեկտն է ունենալու եւ մենք պետք է հասկանանք ինչ ունենք անելու, ինչ ուղղություններում պետք է համագործակցենք, որպեսզի կարողանանք աշխատաշուկայի ճիշտ տրանսֆորմացիան ապահովել, որպեսզի այն պարզ է, որ ընկերությունները եւ բոլորն էլ շահագրգռված են, որպեսզի արհեստական բանականության գործիքները ավելի շատ օգտագործվեն, որովհետեւ խոսքը ի վերջո արդյունավետության մասին է։ Մենք վերջին տարիներին միլիարդներ ենք ծախսել, որպեսզի տնտեսությունը արդիական եւ արտադրողական արդյունավետ լինի, եւ այս առումով նույն մեր ամենահաջողված ծրագրերից մեկը, որը հույս ունեմ, որ ներկաների առնվազն զգալի մասը օգտվել է, մասնավորապես տնտեսության արդիականացման ծրագիրը, որ մենք խոսակցական լեզվով լիզինգի ծրագիր ենք անվանում, ինքը շատ, կարծում եմ, էական դերակատարում է ունեցել, որպեսզի մենք տնտեսական այս դինամիկան ապահովենք եւ մեծ հաշվով 2018-ից մինչեւ օրս, ի հեճուկս 20 թվականի կովիդ պատերազմ եւ այլն, մենք միջինում 7% տնտեսական աճը ապահովել ենք, որը, կարծում եմ, շատ մեծ տնտեսական ցուցանիշ է, 8 տարի միջինում 7% տնտեսական աճ ապահովել, ես դրա համար էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել ձեզ։ Հիմա ընթացիկ հարցերից, օրինակ, աշխատանքի շուկայում ես նաև, որ վերջին ամսվա ընթացքում շատ ավելի շատ եմ շփվում մարդկանց հետ, երկու առանցքային հարց կա, որ իմ կարծիքով այս օրերին շատ քննարկվում է։ Առաջին հարցը հետևյալն է, որ այն մարդիկ, ովքեր այսպես սահմանային աշխատավարձ ունեն, կապված առողջության ապահովագրության շահառու դառնալու հետ, իրանք այդ խնդիրը շատ բարձրացնում են, ասենք 200,000 եւ ավել դրամ աշխատավարձ ստացողներն են, որ առողջության ապահովագրության են։ Շատ մեր առաջ հարցեր են բարձրացնում, որ կամ եզրային են, կամ այնուամենայնիվ ինչ որ աշխատավարձի ստվերային հատված կա, եւ ես կուզենայի, որ այդ այն դեպքերում, երբ որ մենք շատ մոտ ենք այդ եզրին, ասենք 195-ը, 197-ը եւ այլն եւ այլն, իսկ այսպիսի աշխատավարձեր կան, շատ շնորհակալ կլինեինք, եթե այդ եզրային վիճակները մեր հարգելի գործատուները մի քիչ ավելի ուշադիր լինեին, որովհետեւ մեզ համար անակնկալ ձևով առողջության ապահովագրության համակարգը բավականին լավ աշխատում է։ Մենք, ճիշտն ասած, երբ որ ներդրում էինք համակարգը, շատ լարված էինք, բայց բնականաբար նման շրջադարձային որոշումները լարվածություն են առաջ բերում, մանավանդ որ Հայաստանում երկու անգամ արդեն եղել է փորձ առողջության ապահովագրությունը ներդնելու, երկու անգամ էլ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով չի ստացվել։ Հիմա արդեն առավել եւս առաջին եռամսյակի արդյունքներով մենք համոզված ենք, որ համակարգը ներդրված է, եւ այստեղ է, որ մեր հարգելի գործատուները շատ առանցքային դերակատարում ունեն, որովհետեւ դա ըստ էության համագործակցության մի նոր պլատֆորմա, որտեղ, բայց կարծում եմ, որ սա փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարց է, որովհետեւ առողջության ապահովագրություն նշանակում է ավելի առողջ աշխատողներ, ովքեր ավելի արտադրողական են իրենց աշխատանքի մեջ եւ ավելի լավ տրամադրություն ունեն հիմնարկներում եւ ավելի լավ տրամադրություն են ապահովում։ Եւ երկրորդը, իհարկե, մենք նախորդ տարի կյանքի ռեկորդային տևողություն ենք արձանագրել Հայաստանի Հանրապետությունում, 78,4, որը մեր պատմության մեջ աննախադեպ թիվ է, եւ բնականաբար մեր բնակչության թվի առումով եւ այլն դա շատ մեծ եւ էական գործոն է, որը մեր հիմնական նպատակներից մեկն է։ Մեր նպատակն է, որ մարդը երկար ապրի, բայց երկար ապրելու պայմաններում լավ ապրի, հնարավորինս լավ ապրի, եւ նաեւ շատ կարեւոր եմ համարում, որ մենք առաջին անգամ մեր պատմության մեջ միջին կենսաթոշակը ավելին է, քան սպառողական զամբյուղը, եւ շոշափելիորեն է ավելի, եւ դա նույնպես տնտեսության եւ կառավարության համագործակցության արդյունքն է։ Երկրորդ խնդիրը, որը շատ բարձրաձայնվում է եւ ընդհուպ բանավեճերի տեղիք է տալիս քաղաքացիների եւ կառավարության ներկայացուցիչների միջև, աշխատուժի ներհոսքն է Հայաստանի Հանրապետություն, որովհետեւ իհարկե մենք առիթ ունեցել ենք նաեւ առնվազն ներկաներից մի մասի հետ քննարկել այդ հարցը, որ մենք ունենք մի կողմից գործազրկության խնդիր, բայց մյուս կողմից, համոզված եմ, շատերդ ունեք նաև աշխատատեղերը լրացնելու խնդիր, եւ անկեղծ ասած, այս դիլեման հասկանալու հարցում, կարծում եմ, մենք ավելի ակտիվ հաղորդակցություն պետք է ունենանք, որովհետեւ ակնհայտ է, որ ես հիշում եմ, տեղեր են եղել, երբ որ այցի ընթացքում իհարկե մենք այդ հարցերը քննարկում ենք, շոշափում ենք, եւ սեփականատերը կամ տնօրենը ասել է, որ գիտեք ինչ, ամեն ինչ հասկանում ենք, բայց մենք ստիպված ենք, ասենք, օրինակ, չգիտեմ, 300-400 աշխատող հրավիրել դրսից, որովհետեւ մենք չենք կարողանում ներսում ներգրավել աշխատողներ։ Իհարկե, մյուս կողմից հնչում է աշխատավարձից ցածր լինելու հետ կապված հասկանալի շեշտադրում, բայց ես մեկը ասում եմ, ես չեմ հասկանում, ոնց է, որ չաշխատելը ավելի շատ եկամուտ է բերում, քան աշխատելը, նույնիսկ ցածր աշխատավարձով։ Եվ հետևաբար հաջորդ հարցը, որը աշխատանքի շուկայի ոլորտում շատ մեր ուշադրությունը գրավում է, այս հարցն է։ Եւ իհարկե այս համատեքստում մենք ուզում ենք հասկանալ, թե էլ ինչ կարող ենք անել, որպեսզի խթանենք աշխատատեղերի ստեղծումը, որովհետեւ ի վերջո սոցիալական ամբողջ քաղաքականությունը եւ ի միջի այլոց սոցիալական քաղաքականությունների առանցքային հայեցակարգային փոփոխությունը, որը մենք հիմա փորձում ենք անել կամ մենք մեզ համար արել ենք, բայց ուզում ենք նաև մեր հանրությանը ավելի ընդունելի դարձնել այդ միտքը, որ աշխատունակ մարդը իր ապրուստը եւ ի վերջո նաև բարեկեցությունը պետք է ապահովի աշխատանքի միջոցով, որովհետեւ ապրուստ եւ բարեկեցություն ապահովել ուրիշ ճանապարհ պարզապես չկա, չի կարող լինել ուրիշ ճանապարհ եւ որևէ ուրիշ ճանապարհ այդ ինքը արդյունքում փակուղի է տանելու։ Եւ մյուս կողմից ինչպես անել, որ այս թեզը հնարավոր դառնա։ Դուք գիտեք, որ մենք նաև շատ դժվար որոշումների ենք գնացել, բայց անհրաժեշտ նաև սոցիալական ապահովության գնահատման բոլորովին նոր համակարգ ենք ներդրել, որի արդյունքում պրոցեսները գնալու են հետեւյալ տրամաբանության մեջ, որ մեր մարդուն ուղեկցելու ենք մինչեւ աշխատանք։ Եվ այսինքն անապահովության գնահատման համակարգում պարտադիր պայման է, որ մենք X կետում մարդուն պետքա կոնկրետ հասցեով եւ աշխատավարձով աշխատանք առաջարկենք, եւ այդ աշխատանքի առաջարկը 3 անգամ արձագանք չստանալու դեպքում մենք մարդուն պարզապես ելնելու ենք այն կանխավարկածից, որ ինքը ուրեմն եկամուտ ունի, որովհետեւ եթե մարդը եկամուտ չունի, ինչի է ինքը հրաժարվում, եթե այսինքն պարզ է, չէ, որ առողջական խնդիր չունի եւ այլն եւ այլն։ Բայց իհարկե այս ամեն ինչի համատեքստում ամենակարևորը կրթությունն է եւ կրթական վերափոխումը, որ մենք մարդկանց կարողանանք աջակցել, որ իրանք վերամասնագիտանան։ Եվ այստեղ էլ մենք մասնավոր հատվածից շատ մեծ ակնկալիքներ ունենք եւ մասնավորապես քոլեջների կառավարման գործում մասնավոր հատվածի կառավարումը, որ մենք մասնավոր հատվածում իհարկե կան քոլեջներ, որոնք աշխատում են եւ լավ են տարբեր անուններով, հա, երբեմն ակադեմիա կոչվում, երբեմն դպրոց է կոչվում։ Ես նկատի ունեմ, որ մասնագիտությունն է հաղորդում մարդկանց այնպիսին, որը շատ կոնկրետ հասցեով կապված է աշխատանքի շուկայի հետ, որովհետեւ սա էդ էլ է բան, կրթական երկու կոնցեպտ է, որը երկուսն էլ որոշակի համակարգում ունի իր տրամաբանությունը։ Կոնցեպտից մեկն այն է, որ ես կրթություն եմ ստանում, որպեսզի ստանամ որակավորում, որը նորմալ է, բայց այն կոնցեպտը, որ ես նկատի ունեմ եւ որի հետ կապված մասնավոր հատվածի աջակցությունը շատ կարեւոր է եւ համագործակցությունը, որ ես կրթություն եմ ստանում, որ կոնկրետ տեղում ընդունվեմ աշխատանքի։ Եւ այս պրակտիկան ի միջի այլոց շատ է կիրառվել պրակտիկորեն Հայաստանում։ Ես հիշում եմ մասնավորապես IT ոլորտի մի շարք ընկերություններ, որ այցելում էինք, հենց իրանց գրասենյակային տարածքներում կային դասասենյակներ, որտեղ տարբեր տեղերից շրջանավարտներ էին հրավիրում, էս էլ է հետաքրքիր արտահայտություն, շրջանավարտներ հրավիրում էին վերապատրաստելու, որպեսզի անցնեն աշխատանքի։ Այսինքն նույն տեխնոլոգիական ոլորտում մարդը դիպլոմ է ստանում, բայց ինքը որպեսզի արդեն աշխատի, ինքը մի հատ էլ կրթություն ստանում է ընկերությունում, ինչը էլի կարծում եմ այս երկրորդ կոնցեպտի բացակայության կամ այդտեղ ճեղքի առկայության պատճառն է, որովհետև տրամաբանությունն էդ կլիներ, որովհետև համ ընկերությունն է ժամանակ եւ ռեսուրս վատնում, համ շրջանավարտն է ռեսուրս վատնում, որովհետև կանխավարկածն է նա, որ եթե ինքը դիպլոմ ունի, ինքը պետք է գնար ընկերություն, ընդամենը ադապտացիոն մի շրջան անցներ եւ արդեն պատրաստ լիներ այդտեղ աշխատելու։ Բայց շատ հաճախ է լինում դեպքեր, որ կա դիպլոմ, բայց աշխատելու համար պետք է նորից մասնագիտանալ տվյալ ընկերություն։ Տենց պրակտիկաներ գիտեմ, որ այդ թվում ներկա մի շարք ընկերություններում կա, եւ մեր խնդիրն է այս երկրորդ պրակտիկան ուժեղացնել, բայց նաեւ ընդհանուր կրթական համակարգում մասնավոր հատվածի եւ իրական տնտեսության ավելի մեծ ներգրավումով մենք այդ այնպես կարողանանք հասնել այն արդյունքի, որ շրջանավարտը արդեն առնվազն էականորեն ավելի պատրաստ լինի ուղղակի գնալ մտնել եւ աշխատել կոնկրետ ընկերությունում, կոնկրետ ոլորտում, կոնկրետ գործարանում, արտադրամասում եւ այդպես շարունակ։ Իմ գնահատականն է, որ մենք տնտեսական զարգացման բոլորովին նոր մի շրջափուլ ենք մտնում, եւ դա իհարկե կապված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղության գործընթացի հետ, եւ մենք առաջիկայում մեծ իրադարձություններ ենք սպասվում, որը կապված է առաջին հերթին TRIPP նախագծի գործարկման հետ, որը էական է նրանով, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո ամբողջական դուրս է բերելու շրջափակման վիճակից։ Բայց ըստ էության այսօր էլ է Հայաստանը հաղթահարել շրջափակումը, որովհետև գիտեք, որ Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան հնարավոր է իրականացնել երկաթուղային բեռնափոխադրումներ եւ իրականացվում են, բայց ուզում եմ ասել նաև, որ քաղաքական հստակ հանձնառություններն է, որ այդ թվում արտահանումները հնարավոր իրականացնել երկաթուղով, իհարկե Վրաստանի տարածքով, մինչև մենք Ադրբեջանի հետ առաջին հերթին TRIPP նախագծի շրջանակներում երկաթուղին կբացենք, եւ սա շատ կարեւոր է։ Եւ ուզում եմ ասել, որ պայմանավորվածությունը քաղաքական հետեւյալն է, որ այդ երկաթուղին երբեք չի փակվելու։ Այսինքն դա եւ ներմուծման, եւ արտահանման հուսալի ուղի է, բայց ես ինչքան հասկանում եմ, մենք դեռ արտահանման համար առանձնապես երկաթուղին չենք օգտագործում, որովհետեւ դե պարզ է, որ 30 տարվա լոգիստիկ շղթաներ են աշխատել, իրանք վերափոխելու համար նախ պետք է վստահություն, մարդիկ պիտի էլ հասկանան այս, որ ասվում է, ինչքանով է տևական, հուսալի։ Եւ երկրորդն է իհարկե լոգիստիկ շղթաները պետք է փոխվեն, որովհետեւ ուրիշ բան է, որ բեռնատարի տրամաբանության ենք մտածում, ուրիշ բան է, երբ որ վագոնի տրամաբանության ենք մտածում։ Ես իհարկե շատ գիտելիքներ չունեմ այդ ոլորտում, բայց ակնհայտ է, որ այդտեղ որոշակի պլանավորման եւ իրագործման հետ կապված վերափոխումներ պետք է արվեն։ Տեսեք, 2018 թվականից մինչև օրս մեր իրական գնահատականներով մեր համախառն ներքին արդյունքը 53%-ի աճ է ունեցել։ Այսինքն 25 թվի արդյունքներով, 26 թվի արդյունքներով իհարկե 53%-ի համախառն ներքին արդյունքի իրական նոմինալ աճը ավելին է, կրկնապատիկ է, բայց նոմինալ աճով մենք չենք առաջնորդվում։ Եւ կարծում եմ, որ մեր տնտեսությունը եկել է հասել մի կետի, որտեղ արդեն բիզնես, բիզնես, պետություն, բիզնես, պետություն, աշխատող, աշխատող, գործատու հարաբերությունները պետք է տեղափոխվեն, զարգանան, արդեն հաջորդ հարկի վրա պետք է լինեն, եւ սա նաեւ շատ լավ առիթ է, որպեսզի մենք նաեւ այդ հարցերը ձեզ հետ քննարկելու եւ ձեր նկատառումները լսելու հնարավորություն ունենաք։ Եւ ամփոփելով իմ բացման խոսքը, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ մեր երկրում տեղի ունեցած այս փոփոխությունների համար այդ թվում, որովհետեւ իսկապես կան ոլորտներ եւ կան ընկերություններ, որոնց դերը Հայաստանի Հանրապետությունում դժվար է գերագնահատել, եւ շատ կարեւոր է, որ այդ ընկերությունները նաեւ որոշակի նոր մենթալիտետ, նոր մտածողություն, նոր կուլտուրա են բերում նաեւ Հայաստանի Հանրապետություն, ինչը իրականում ամենակարեւոր կապիտալն է, որը նոր տարածքներ է բացում գործունեության, նոր ոլորտներ մտնելու, նոր դաշտեր մտնելու համար, որը մեզ համար անծանոթ է եղել։ Այսինքն դա ճանապարհ է, որը մենք անցնում ենք։ Եթե ճանապարհը հաջող անցնում, նոր տեսադաշտեր եւ նոր հնարավորություններ են բացվում։ Ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր իր առաջ ունի հորիզոններ, որը ընդհանրապես պատմության ընթացքում չի ունեցել։ Հայաստանը իր պատմության ընթացքում չի ունեցել այսպիսի աննախադեպ հնարավորությունների ժամանակաշրջանը, բայց միշտ նաև այդ եմ ասում, որ գոլային իրավիճակը դեռևս գոլ չի։ Այսինքն կարող լինի եւ լինում է այդպես, որ խաղի ընթացքում լինում են տասնյակ գոլային հնարավորություններ եւ լավագույն արդյունքը այս դեպքում, որը եթե չի իրացվում, ոչ ոքին այդ մեծ հավանականությամբ արդյունքում այդ գոլային իրավիճակները չիրացրած թիմերը հասնում են պարտության, եւ մենք ոգևորված լինելով նրանով, ինչին այսօր մենք հասել ենք, այդ թվում մեր մտածողության եւ դիտանկյունների փոփոխության արդյունքում մենք հասկանում ենք նաեւ, որ գոլային իրավիճակները պետք է կարողանալ ստեղծել, բայց պետք է նաեւ իրացնել, որովհետեւ առանց դրանց իրացման էական չի։ Այսինքն համարյա գոլ չկա։ Այսինքն կա համարյա գոլ, բայց մեկը դա հաշվի մեջ ոչ մի բան չի փոխում։ Դա ընդամենը բերում է հիասթափություն եւ իմ հիմնական ուղերձը այն է, որ մենք գոլային իրավիճակը ստեղծել ենք, այդ թվում մեր տնտեսության համար, մեզ հարկավոր է կարողանալ այդ իրավիճակը շարունակական անդադ օգտագործել։ Ակնհայտ է, որ կառավարությունը առանց տնտեսության մեջ առանցքային դերակատարում ունեցողների եւ ընդհանրապես առանց տնտեսության իրական հատվածի դա չի կարող անել, եւ ընդամենը այսօր շնորհակալություն հայտնելուց բացի ես ուզում եմ բոլորիդ ուշադրությունը հրավիրել այս իրավիճակի վրա եւ սա է ըստ էության իմ հիմնական ուղերձը։ Կրկին շնորհակալ եմ, որ մեր հրավերը ընդունել եք եւ այս խոսակցության հնարավորություն ընձեռել եք։ Շնորհակալ եմ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։